Ես ներկայացրեցի վիճակագրական տվյալներ նախկին համաներումների վերաբերյալ, թե որքան դատապարտյալ կամ անձը կրկնահանցագործություն կատարել անհատական կամ համաներման ակտից հետ։ Եվ դրա ցուցանիշները շատ մեծ են։ Անշուշտ, պարոն Կոստանյանը դատախազ եղել է եւ ունի գիտելիքներ եւ փորձ եւ ներկայացրեց, որ հանցավորությունը աճում է։ Այո, մենք այս ամենը նկատի ունեցել ենք։ Նկատի ունեցել ենք եւ այս չափով ենք կարողանում իրականացնել համաներում հաշվի առնելով մեր ռեսուրսները, ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության ռեսուրսները եւ միևնույն ժամանակ։ Մենք եւս մեկ անգամ կոչ ենք արել։ Մարդկայնորեն դիմում ենք անձանց, ովքեր ներվում են, ներվելու են, որպեսզի նրանք շատ ավելի ուրախ լինեն մարդկանց իրավունքների նկատմամբ, որտեղ հանցագործության զոհը մարդու իրավունքն է, որպեսզի համաներում իրականացնողը, կառավարությունը, հանրությունը չփոշմանի իր արած համաներման ամուր։ Սա չափազանց կարևոր է, որ յուրաքանչյուր իրեն հաշիվ տա։